Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Ուժեղ էլ պիտի անի ղեկավարը, հռիչքով էլ պիտի անի ղեկավարը ու լավ ղեկավար պիտի անի, հռիչքով։ Որ էս բանը, մուսուլմանները չգան ստեղ լցվին, առանց դա մենք բանը, մուսուլմանների ձեռով այսօր ենք հասել։ Ինչ են անում։ Հայաստանը վերացնում են, ժողովրդին կու գան կլցվին, բնաջնջեն կանի հարավ։ Ստալինը։ Բայց ոչ այն խստությամբ, ինչ սիստեմ այդ մարդուն էր։ Ստալինի ժամանակ այդքան պատերազմից հետո քայքայված երկիրը երկիր դառավ, ռեֆորմները շուտ-շուտ փոխվեցին, երկիրը ոտքի կանգնավ։ Մենք ի՞նչն ենք ոտքի կանգնել։ Ուղղակի ծիծաղելի է, որպես գյուղացու մեր տեղը մոռացված է։ Ժողովրդի հոգսերով ապրող ղեկավար մեզ պետք է այդքան բան։ Եթե մարդը ժողովրդի ծոցից ծնված ղեկավար է, ուրեմն ինքը համ բարի է, համ հոգատար, համ էլ ամեն ձևի ժողովրդի մասին մտածող։ Խելացի։ Ուժեղ պետք չէ։ Խելացի է պետք։ Կամքով ուժեղ մարդ, որը ինքը սաղ հայազգին, Նիկոլ Փաշինյանը, սաղ հայազգին դավաճան հանեց։ Մեր գեներալներին սաղ հայազգին դավաճան հանեց, որ բանը Ղարաբաղը տար։